Բարև ձեզ, հարգելի ընկերներ, հարգելի ֆեյսբուքյան եւ ոչ միայն ֆեյսբուքյան, հարգելի ընկերներ եւ ոչ միայն ընկերներ։ Կարծում եմ, մի զգալի մասը հիմա խցանումների մեջ կլինեք եւ քանի որ խցանումների մեջ ուրիշ անելու բան չկա, կարելի է այս այսօրվա լուրերի ամփոփումը ներկայացնեմ, մեկնաբանեմ։ Եվ այսպես սկսենք խցանումների, նոր խցանումներից, առանձել իբրև քիչ էին խցանումները, համայնքապետարանը Երևանի, Երևանում նոր ավտոբուսի գծերը առաջացրե, առաջ բերե, որպեսզի երթևեկությունը տրանսպորտի, հանրային տրանսպորտի ավելի արագ լինի, բայց դրա հաշվին խցանումները առաջ բերում արդեն ավտոմոբիլային երթևեկության, տաքսիների երթևեկության գծերում։ Ու դա արվում է այն կարգի անհեթեթ սխեմաներով, որ այդ խցանումներում մարդիկ ժամերով կանգնում են, այն դեպքում, երբ որ Երևանում ըստ էության այդպիսի բան չկար, որ ժամերով մարդիկ կանգնեն։ Ու սրանով, չգիտեմ, ինչ որ առաջադեմ սրանով ինչ որ առաջադեմ բան, իբր թե Նյու Յորքում այդպես է, Փարիզում այդպես է, հա, իմ ֆեյսբուքյան ընկերները իմ կողմից շատ հարգված հոդվածներ են ուղարկում, տվյալներ են տալիս, արտասահմանից են գրում մարդիկ, որ գիտես ինչ կա, տես Փարիզում էլ ճանապարհներ են նեղացնում, Նյու Յորքում էլ ճանապարհներ են նեղացնում, հեծանվային կամ, չգիտեմ, հետիոտն տրանսպորտ, հետիոտն երթևեկի համար կամ, չգիտեմ, հեծանվային գնալ գալու համար, որպես առողջություն, Հայաստանում էլ դե բանը առողջական խնդիրներ կան եւ այլ եւ այլն։ Այսինքն կոպիտ ասած, կներեք, գրեիք, խելքը քաքի հետ խառնելով փորձում են ինչ-որ բան ապացուցել, ինչում նա իրականում խնդիր է։ Երևանը քաղաք պետություն է, եթե չգիտեք, ասեք, ասեմ իմանաք։ Իհարկե այդքան զարգացած չի իր մշակույթով եւ կառավարման համակարգով, ինչպես սրանից ասենք 2500 տարի առաջ գոյություն ունեցած քաղաք պետությունները, այդ աստիճանին չի ասել, բայց համենայն դեպս կոպիտ ասած Հայաստանի դա հիմքն է, հա, Հայաստանի տնտեսական էպիկենտրոնն է։ Եվ մարդիկ Երևանին հարող մարզերից եւ շրջաններից մեկը ես գալիս են Երևան գործի։ Այսինքն մենք մեր աշխատանքը գտել ենք Երևանում, որովհետեւ այդպիսին է մեր տնտեսական համակարգը, որովհետև այդպիսին է կառուցված։ Մենք Ամերիկայի Միացյալ Նահանգների պես չենք, որ ասենք Երևանի նման մի 100 հատ քաղաք լինի, այդ քաղաքի մոտակայքում ապրես, գնաս գործի գաս, Նյու Յորքն էլ իր ուզածի պես իր ճանապարհները նեղացնի, հեծանվային կամ, չգիտեմ, հանրային տրանսպորտի համար ճանապարհ ստեղծի, արագություն ստեղծի։ Մենք ըստ էության Երևան ենք գալիս մարզերից, որ հեծանիվով չենք կարա գանք, ավտոբուսով էլ չենք կարա գանք, անհնար է։ Ես Վեդիից գալիս եմ, գնում եմ Զեյթուն, բարձրանում եմ Զեյթուն, մարդիկ Էջմիածնից գալիս բարձրանում են Զեյթուն, գնում են գործի։ Այդպիսին է, դուք այդպես եք զարգացրել, մենք ստեղ մեղք չունենք, դուք ներդրումները այդպես եք արել։ Դուք այնպես եք արել, որ Երևանը միայն զարգանա, մարզերի հերն էլ անիծած։ Դուք այդպես եք զարգացրել երկիրը, մենք էլ ուզած չուզած տեղավորվում ենք դրա մեջ։ Հասկանում եք, եթե այսօր Արարատի մարզում կամ, չգիտեմ, Լոռու մարզում կամ, չգիտեմ, նույնիսկ Շիրակի մարզում մի կես միլիոնանոց քաղաք լիներ, ստեղ միլիոն ու կես հավաքվելու փոխարեն, այս քաղաքը ստեղծվել է որպես 500 հազարանոց քաղաք կես միլիոնի համար։ Լավ, պայթի տրաքի մի միլիոն։ Բայց այն կես միլիոնը, որ ավել Երևանում դուք բերել լցրել եք, էդի բերել եք ի հաշիվ այն չզարգացած մարզերի, որոնք այդ կես միլիոնի հաշվին պիտի զարգանային։ Ու դուք հիմա ստեղծել եք այդպես մի համակարգ։ Էդ էլ ասեմ ինչի եք ստեղծել, այդ իմ խելոք ընկերները, որ Փարիզից ու Նյու Յորքից են օրինակ բերում, որովհետև ցանկացած քաղաքական ուժ, որ իշխանությանը անցե Հայաստանում, ինչ խնդիր ունի։ Մեր մոտ ընտրական համակարգը այնպես է, որ 50 պլյուս 1, 50% պլյուս 1 ձայն ես հավաքում ու դու իշխանություն ես, ասած կոպիտ ասած, ընդհանուր գծերով եմ ներկայացնում, այս հարցի շուրջ չեմ ուզում մանրանամ։ 50 պլյուս 1 ձայն ես հավաքում ու վերջ, դու իշխանություն ես երկրում։ Այդ 50 պլյուս 1-ը որտեղ է։ Երևան, շրջակա բնակավայրեր, ոչ թե շրջակա մարզերն էլ հետը վերցրած, շրջակա բնակավայրեր։ Դա անում է Հայաստանի բնակչության 50 պլյուս 1%-ը։ Արդյունքում, եթե դու տնտեսական ներդրում ես անում այդ շրջանում, եթե դու բարեկեցություն ես ապրում այդ շրջանում, հե նրանից ես թե մնացածը ինչ վիճակում են։ Այդքան ընտրող արդեն քոնն է։ Այդ ռայոններից էլ, չգիտեմ, Ամասիայում ա, Մեղրիում ա, չգիտեմ որտեղ ա, Նոյեմբերյանում ա, այնտեղ էական չի, այնտեղ էլ ոնց էլ չլինի տեղական դիկտատորները, դիկտատորիկները, տեղական շոպլիկները մի քանի ձայն քո համար կհավաքեն։ Բայց քեզ պետք է եղել Երևանի շրջակա բնակավայրերի բնակչության քվեները։ Արդյունքում ամբողջ ներդրումը, բարեկեցության ամբողջ պոտենցիալը դրվել է Երևանի եւ շրջակա բնակավայրերի վրա, որպեսզի մարդիկ անընդհատ վերընտրվեն։ Այսինքն այսօրվա դրությամբ Վայոց ձորի մարզում, չգիտեմ, մի 60 հազարի չափ մարզում, 60 հազարի չափ մոտավոր թիվ եմ ասում, մարդ է ապրում։ Սյունիքում մի 100 հազարից մի քիչ ավել մարդ է ապրում, 100, թող լինի 150 հազար։ Ամբողջ Տավուշի մարզում էլի մի 100-ից 150 հազար մարդ է ապրում։ Եթե հələ չեմ հաշվում արտագնա աշխատանքի մեկնածներին, այսինքն խոպանչիներին։ Ըստ էության փաստացի կարելի է ասել Սյունիքում 100 հազար մարդ է ներկա, գրանցված չեմ ասում, ներկա, հետևաբար ընտրություններին մասնակցելու է այդ 100 հազարը։ Տավուշում այդ 100 հազարն է մասնակցելու ընտրություններին։ Այդ 100 հազարի միջից է լինելու ընտրությունների գնացողը։ Վայոց ձորում մի 50 հազար մարդ ներկա լինի թե չէ։ Հետևաբար ցանկացած իշխանության հեչ վեճին է, որ այս մարզերը զարգացնի։ Ինչ ձայն պիտի հավաքի ինդեղից։ Հակառակ ընդ տեղական դիկտատորիկներն ու շոպլիկները իշխանության քամակը մտնելով որոշակի ձայներ կհավաքեին։ Խոսքը վերաբերվում է 35 տարվա մեր պատմության մասին, մեր անկախության 35 տարվա մասին։ Մեկին չեմ առանձնացնում, մյուսին բանը արդարացնում։ Ու ըստ էության այ այս միտումը շարունակվում է մինչև այսօր։ Եվ էլի հիմնական ներդրումները, հիմնական բարեկեցությունը, հիմնական տնտեսական շարժը, հիմնական շինթույլտվությունները արվում են Երևանում։ Ինչը չէին կարա Երևանի կենտրոնում շինթույլտվությունները արգելեին։ Վաղուց, վաղուց արգել էին, շինթույլտվություն չտային։ Եղած հողամասերում ոչ թե երկնաքերներ կամ բարձրահարկներ սարքել, երկնաքեր Հայաստանում չկա, բախտավար։ Փոխանակ բարձրահարկ թաղամասեր սարքեին մեծ կենտրոնում, շինթույլտվություն չտային, թող մարդիկ Գյումրիում սարքեին։ Այնտեղ սկսել տնտեսական շարժը, Վանաձորում սարքեին, այնտեղ սկսել այդ շարժը։ Վերաբաշխեին, ապա կենտրոնացնեին այդ լարվածությունը, այդ կուտակումը, բայց ոչ, ձեռնտու չի։ Շիրակը այդ ինչքան ձայն պիտի տա գործող իշխանություններին, որ նրանք այդ տեսակ ծրագրեր կազմեն։ Վանաձորը ինչքան ձայն, հակառակը, Շիրակն էլ Վանաձորն էլ իրանց տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններով չընդունեցին, չընտրեցին իշխող ուժին։ Բա իշխող ուժին պետք է Շիրակի կամ Վանաձորի կամ Կապանի համար բան անին, ծրագրեր կազմի, որպեսզի տնտեսական զարգացումը այնտեղ գնա։ Սա ֆունդամենտն է, սա սկիզբն է։ Ոնց է լինում, որ Երևանը դառնում է քաղաք-պետություն մեր երկրի մեջ։ Ամբողջ իր պոտենցիալը, ռեսուրսը դառնում է ամրոց, որտեղ կողքի տենց խուլ մանր բնակավայրերը պիտի գան ու ստեղ ապրուստ գտնեն։ Արդյունքում այդպես է ստացվել։ Սա մեկ չեպ է։ Այդ Նյու Յորքի օրինակը որ բերում եք, մի հատ տեսեք Ամերիկան ինչ տեխնոլոգիա է օգտագործել քաղաքական, որով հավասարաչափ զարգացումը ապահովել բոլոր նահանգների միջև։ Մի հատ տեսեք ինչ տեխնոլոգիաներ է օգտագործվում։ Ոչ թե Նյու Յորքում փողոցները բանը նեղացնում են, հա ինչ անեմ նեղացնում են։ Նյու Յորքում չկա քաղաքը շրջանցող ճանապարհներ, Փարիզում չկա քաղաքը շրջանցող ճանապարհներ, Երևանում չկա քաղաքը շրջանցող ճանապարհներ։ Եթե մարդը, չգիտեմ, օրինակ Էջմիածնից, չգիտեմ, գալիս է, ուզած չուզած, որպեսզի գնա Սևան, ասենք թե, պետք է անցնի քաղաքի միջով։ Ես գալիս եմ Արարատի մարզից, ուզած չուզած ինչ պիտի մասիվներով բարձրանամ, իսկ եթե ես ուզում եմ գնամ դեպի, ենթադրենք, Կվարտալ, դեպի Քասախ, դեպի Պռոշյան, դեպի Աշտարակ, ուր պիտի մտնեմ, ես մտնում եմ Չարբախ, որտեղ այսպես փողոցներ են։ Մի քանի տեղ լայնացրել են, շրջանցող հատվածները սարքել են, Չարբախում այսպես նեղ փողոց է։ Ուրիշ հնար չկա, այդ պրոբկայի այդ խցանման միջով պետք է անցնես։ Կամ պետք է մտնես քաղաքի միջով։ Սա էլ մի խնդիր, որ շրջանցող կալցոներ ճանապարհային օղակներ չկան, որպեսզի քաղաքը մարդիկ կարողանան շրջանցել, գնան իրանց գործին, իրանց հոգսին։ Ուզած չուզած մարդիկ այս կամ այն չափով մտնում են քաղաք կամ քաղաքի արվարձաններ։ Արդյունքում էլի խցանումներ։ Ու հիմա դուք տենց էս ամեն ինչը թողած որոշել եք, որ հանրային տրանսպորտի համար պետքա երթևեկելի հատվածները մյուս տրանսպորտների համար բան նեղացնեք։ Եվ ի՞նչ ա լինում։ Լինում է նոր խցանումներ։ Ու այնպես չի, որ մարդիկ վաղը իջնելու են հանրային տրանսպորտով, տրանսպորտից օգտվեն։ Չեն իջնելու, այո, ընկեր, մարզից են գալի այդ մարդիկ։ Հար երևանյան ամբողջ բնակչությունը Երևանում է աշխատում։ Նրա կյանքը Երևանում է։ Եվ այդ մարդիկ չեն կարող տրանսպորտով գալ։ Կամ մինչև սենց բաներ անելը դպրոցների համար ավտոբուսներ ստեղծեիք, ուսանողական ավտոբուսներ ստեղծեիք, ենթադրենք, չգիտեմ, ամերիկյան կինոներում տեսել եք, ոնց է դպրոցի համար հավաքելով գնում ավտոբուսը։ Հələ այդ ավտոբուսը ստեղծեք, հետո նոր ասեք, այսինքն ծնողն ինչ պիտի անի։ Առավոտ իր երեխուն տանում է, իջացնում է դպրոց, արդեն երևանցիների մասին եմ խոսում։ Երևանցին իր երեխուն տանում թողում է դպրոց, ինքը գնում է աշխատանքի։ Ինչ պիտի անի։ Պիտի երեխու ձեռը բռնի, նստի տրանսպորտ, հանրային տրանսպորտ, տանի դպրոց իջացնի, հետո անդից մտածի ոնց է գնալու իր գործի տեղը, մի հատ ուրիշ տրանսպորտ փոխի, հա։ Այդ նույն Ամերիկայի օրենքը, չգիտեմ, Փարիզի օրինակը, այդ սաղ առումներով մենք հավասարվել ենք Փարիզին ու Նյու Յորքին, հիմա մնացել է սա։ Հիմա ուզում ենք Փարիզի ու Նյու Յորքի պես բան, մեր ճանապարհները սարքել։ Էս սարքեք։ Սարքեք։ Հա, առաջինը թե Երևանի քաղաքապետի այդ ավտոկայանատեղին հանեք։ Ինչի՞ եք Երևանի դիմաց, քաղաքապետարանի դիմաց ավտոկայանատեղի դրեք։ Բա հեծանիվներով եկեք, այ ընկեր։ Ինչի՞ եք ավտոկայանատեղի, հեծանիվի հարցն էլ է լուրջ Երևանի համար։ Երևանը այնպիսի քաղաք չի, որ սենց դուրան դաշտավայրի վրա կառուցած լինի, դու կարողանաս հեծանիվով տեղաշարժվես։ Մարզերից ասեցի, ես չեմ կարող նստեմ հեծանիվով գամ գործի։ Էսի մեկ։ Ու էլի ամբողջ Էջմիածինը, ամբողջ Մասիսը, Աբովյանը, Աշտարակը, այս ամբողջ ժողովուրդը ու իրանց հարակից ավաններն ու գյուղերը Երևանում են աշխատանք գտնում։ Ինչու՞, որտեւ այդպիսին է պետական քաղաքականությունը ու այդպես է եղել տասնամյակներ շարունակ։ Հիմա մենք չենք կարող գանք։ Բա Երևան ջան, այդ դուրան հարթությունը չկա։ Մարդիկ ոնց են, օրինակ եմ ասում, հա, կենտրոնից բարձրանալու Մասիվ, կամ Մասիվից հետ եկան, ոնց են վերադառնում, ոնց են բարձրանում Բաղրամյանով Կոմիտաս։ Քաղաքը այս սենց է։ Հա, հարավարևմտյան թաղամասից կենտրոն էլի հարթ է, կարելի է հասնել։ Բա այն շրջակայքը, Ավանը, Մասիվները, Կոմիտասը, Դավթաշենը, ընդեղից կենտրոն իջնելը կամ կենտրոնից այն կողմ բարձրանալը, դա լուրջ ճանապարհ է, մարդիկ հեծանիվով ոնց են բարձրանալու։ Այսինքն ես պարծմեն, որ կարողանան առատ, կամ լավ, բարձրացան քրտինքի մեջ կորած, հասավ գործի տեղը։ Առավոտը ինքը որոշել է հեծանիվով բարձրանա Դավթաշեն կամ Կոմիտաս։ Ասենք հարավարևմտյան թաղամասից։ Այդ բարձրությունը հաղթահարեց։ Քրտինքի մեջ կորած մտավ օֆիս, հիմնարկ։ Ինչ պիտի անի այդ մարդը։ Այտենց ընդունված է, հա, դուշևորները դրած է, ցնցուղի համար լոգարանները դրած է, մարդիկ մտնեն, մի հատ լողանան, մաքրվեն, ակուրատնի հագնվեն, մտնեն աշխատանքի։ Այդ համատարած հիմնարկներում էսի տրադիցիա է, հա։ Թե քրտնաթոր հոտը վրեն պիտի նստի աշխատանքի։ Ասենք բժիշկ է։ Մտել է հիվանդանոց, քրտինքի մեջ կորած, ինչ պիտի անի։ Հասկանում եք անհեթեթությունը։ Վաչ ջան Ջիհանյան, ես հենց հիմա հատուկ քո համար բան ես ուղարկել։ Նախ այդ ինչ որ ուղարկել ես, այդ ասա, այդ հոդվածներդ որ ուղարկում ես, այ ընկեր, նախ գոյություն ունի պատճառականություն եւ կորելյացիա։ Ինչ էլ որ ուղարկում ես, դու քո ուղարկած մի հատ առողջ ապրել, սիրտանոթային հիվանդությունների, իսկ կարող է սկրինինգն է սիրտանոթային հիվանդությունների խնդիրը, իսկ կարող է ստրեսներն են, իսկ կարող է աշխատավարձն է միջին, իսկ կարող է օրենքի ու արդարության մակարդակը տվյալ երկրում ազդում է սիրտանոթային համակարգի հիվանդությունների վրա, իսկ կարող է սիրտամշակույթն է առհասարակ, իսկ կարող է այն միտքն է, որ պատերազմ է լինելու ու ցանկացածս վերջին հաշվով գնալու ենք, մատաղ ելնենք, ու դրա համար մարդիկ թքած ունեն երկար ապրելու վրա։ Իսկ կարող է մարդիկ այն ձևի կյանքով են ապրում, որ ասում են, արա ումա պետք սենց կյանք, ինչքան կապրենք, կապրենք։ Կարող է այդ ամեն ինչն է պատճառը, կարող է բժշկական ապահովագրության բացակայությունն է, սիրտանոթային հիվանդությունների ռիսկի վրա ազդում, ու սենց էլի լիքը բաներ։ Այսինքն չի կարելի այդքան նեղմիտ լինել, սահմանափակ մտածել, որ մի տվյալով համեմատություն անել, ենթադրենք, Ամստերդամի ու Երևանի միջև։ Չի կարելի, այ ընկեր։ Դուք ձեռ եք առնում կամ պոպուլիզմով եք զբաղված, կամ դեմագոգիա եք անում, որովհետև նմանը նմանի հետ են համեմատում։ Մնացած հավասար պայմանների դեպքում դու կարաս միաբաղադրիչ համեմատություն անես։ Մնացած հավասար պայմանների դեպքում։ Եթե մնացած պայմանները հավասար չեն, դու չես կարող համեմատություն անես։ Մի օրինակ բերեմ բժշկական։ Ընդունված է, որ նրանք, ովքեր խմորով ու սենց յուղով են սնվում, նրանց մոտ կյանքի տևողությունը ավելի քիչ է, քան թե նրանց մոտ, ովքեր սալատներով են սնվում, աղցաններով են սնվում։ Հիմա, այսպիսի ընդունված բան կա բժշկության մեջ, այ աղցանով սնվողները երկար են ապրում։ Հիմա չեմ հիշում այդ հետազոտողի անունը, ապացուցողական բժշկության ջատագովներից էր, ով ապացուցել էր, որ ստեղ մեծ սխալ կա։ Այսինքն, այս ենթադրությունը, որ յուղոտ եւ խմորոտ սնունդը բերում է ավելի քիչ են մարդիկ ապրում այս տեսակ սննդով, քան սալաթով սնվողները ավելի երկար են ապրում, սխալ հետևության է բերում, թե իբր սալաթը ավելի առողջարար է։ Ու ինչով էր դա ապացուցել։ Դա ցույց էր տվել, ապացուցել էր, որ յուղոտ ու խմորոտ սնունդով սնվում են հիմնականում աղքատ մարդիկ, շատ աշխատող մարդիկ, ցածր սոցիալական պայմաններում գտնվող մարդիկ։ Իսկ սալատներով շատ սնվում են մարդիկ, ովքեր պարապ են ամբողջ օրը։ Բիզնեսն ու եկամուտները գալիս են օդից մանանայի պես թափվում են։ Իրանք էլ պարապ են, կարան ամբողջ օրը մանր-մունր սալատով զբաղվեն, ռեստորաններում սնվել, սալատ պատվիրել։ Այսինքն մարդը, որ ամբողջ օրը զբաղված է, 8 ժամ, 10 ժամ, 12 ժամ աշխատում է, նա սալատ պատրաստելու, սալատով սնվելու ժամանակ չունի։ Կանայք, ովքեր իրանց ընտանիքի համար ճաշ են պատրաստում, ոչ թե ընտանիքով ռեստորաններում են սնվում, սալատներով իրանց ընտանիքին կերակրելու ժամանակ ու հնարավորություն չունեն։ Անհնար է։ Հետևաբար սալատով սնվում են տենց մարդիկ, ովքեր պարապ են, ապահովված են, բարեկեցիկ են ապրում։ Այ նրանք սալատով են սնվում։ Ու բնականաբար, ովքեր բարեկեցիկ են ապրում, ավելի երկար են ապրում, քան թե էշի պես աշխատող ժողովուրդը։ Ու այս ապացուցողական հիմքը բերել էր, որ սրանք ավելի լավ բժշկական ապահովագրություն ունեն, պրոֆիլակտիկ զննումներն անցնում են եւ այլ եւ այլ, համ էլ սալատով են սնվում։ Իսկ այս ժողովուրդը, որ յուղով ու խմորով է սնվում, հիմնականում այս ժողովուրդը վատ բժշկական ապահովություն, վատ պայմաններ, ժամանակին չեն կարող դիմեն, հարուստ բժիշկներին, չգիտեմ, ուժեղ պրոֆեսիոնալներին չեն կարող դիմեն, արդյունքում էլ կարճ են ապրում։ Այսինքն խնդիրը ունեցվածքն է, խնդիրը եկամուտն է, ոչ թե սալատը, բրոկոլին կամ, չգիտեմ, պերաշկին։ Հարցի լուծումը բրոկոլին ու պերաշկին չի, հարցի լուծումը փողն է, որ մարդիկ ստանում են, ու դրանից սկսում է իրանց տարբերությունը կյանքի միջին տևողության։ Էսի սենց, Վաչ ջան, ճիշտ հասկացի։ Էս ինչ դու ներկայացնում ես, նայ, կարդամ էլ իրա խոսքը, որ միակողմանի չլինի։ Մեր հանրապետությունում վիճակն այսպիսին է. վերջին տարիներին ճանապարհատրանսպորտային պատահարների տարեկան զոհ է դառնում 300 եւ ավելի մարդ։ Իա։ Այ ընկեր, եթե դու անընդհատ արգելում ես արագությունը, դու մարդկանց խորհուրդ ես տալի էշով ման գալ, մարդիկ քշել չեն իմանում։ Քշել չեն իմանում։ Սրա պրոբլեմը քո արագությունների սահմանափակումն է։ Պրոբլեմն է, որ դու ճանապարհներ չունես, որտեղ ավտոները հանգիստ խղճով քշեն, երթևեկելի հետիոտն էլ անցումներից օգտվի։ Դու այդա չունես, դու այնքան բան չունես, որ էլ չասած։ Կրկնում եմ, արագությունը գցելով սրա դեմ չեք առնելու։ Արագաչափեր եք դրել, ընկել է վթարների թիվը, մահացությունների թիվը։ Արագաչափ եք դրել, օգնում է, չի օգնում, չէ՞։ Արագություն եք սահմանափակում, օգնում է, չի օգնում, չէ՞։ Բա ոնց է Թիֆլիսը հակառակն է անում։ Թիֆլիսում հակառակն է, հակառակ տենդենսն է։ Բա ոնց են նրանք այդ հարցը լուծում։ Որովհետև վատ քշողը չի կարա արագ երթևեկության մեջ մտնի ու կարանա գլուխ անի։ Մինչև լավ քշող չլինի, չի կարանա մտնի արագ երթևեկություն։ Ինչքան դանդաղացնում ես երթևեկությունը, այնքան քշել չիմացողները մտնում են երթևեկության մեջ, այնքան անուշադիր են քշում, այնքան արխային են քշում, այնքան վթարներն ու մահերը շատ են։ Արագացրա երթևեկությունը, տենամ քանի հոգի քշել չիմացող կնստի ռուլին։ Արագացնում երթևեկություն, դրամ քանի հոգի էլ հեռախոսին կտարվի քշելու ժամանակ։ Հա, հանգիստ էշի արագությամբ քշում են մարդիկ էլ հեռախոսի մեջ, բան սենց, գնում են, բա ինչ անեն։ Պարապ են, ռուլի պարապ են, քշելու իմաստ չկա։ Հաշվի թե էշի են նստած։ Վաչ ջան, այդ ստատիստիկան որ տալիս ես 300 եւ ավելի մարդ զոհվում է, վիրավորվում է 4000-ից ավել։ Այդ ստատիստիկան դրանից չի, որ դրանից չի, որ դու արագաչափ ես դնում ու ճանապարհ ես նեղացնում ու պռոբկեք ես առաջացնում։ Դա դրանով չեն լուծում։ Գնա Վրաստան, տես ոնց են լուծում։ Այդ հարցը տենց են լուծում։ Ու էլի լիքը երկրներում այդ հարցի լուծումները կան։ Ու վերջին հաշվով, լավ, սրա մասին ես լայվեր արել եմ, հիմա չեմ ուզում անդրադառնալ։ Հիմա մի խոսքով ուզում եմ ասեմ, այս կյանքից կտրված փաստարկները, կյանքից, իրականությունից կտրված, Ամստերդամում դե սենց է, Երևանում էլ սենց պետք է լինի։ Այ քեզ բան։ Հələ գնացա մնացած պայմաններով Ամստերդամը Երևանի հետ հավասարացրու, հետո այդ մի կետի վրա համեմատենք, տենանք Երևանում սենց է ճիշտ, թե նենց է ճիշտ։ Նմանը նմանի հետ են համեմատում, ժողովուրդը ստատիստիկան տենց է լինում։ Նմանը նմանի հետ են համեմատում։ Չի կարելի վերցնել տղամարդին, տղամարդուն, կնոջը եւ ասենք որոշել ինչ ասեմ։ Ինչպիսի պայմաններում ով ավելի շատ երեխա է բերում։ Տղամարդ երեխա չի բերելու երբեք։ Պայմանները դե կապ չունեն։ Երևանն էլ քաղաք պետություն է, որը սպասարկում է մարզերին, եւ ստեղի տրանսպորտը, դա մարզերից եկող գնացողներ են մեծ հաշվով։ Ստեղի տրանսպորտը իրանց երեխեքին դպրոց տանող, չգիտեմ։ Հիմա էլ էս ամառը խո դպրոց չկա, ուսանող չկա, պռոբկա է, չէ՞։ Ուրեմն վատ եք կառավարում։ Այդ ոնց ա լինում, որ ուսանողությունը, դպրոցները բաց, արձակուրդների շրջանից դուրս, ակտիվ դասերի շրջանում ավելի քիչ է պռոբկաները, քան հիմա ձեր կարգավորումներից հետո։ Նշանակում է դուք վատ եք կարգավորում Երևանի համայնքապետարան, քաղաքապետարան, դուք վատ եք աշխատում եւ այդ ձեր ավտոկայանատեղին ջնջեք, հանեք այդտեղից։ Թող այդտեղով ավտոներ գնան գան կամ հեծանիվ կանգնացրեք։ Եթե ուզում եք Երևան քաղաքում այտենց ինչ-որ բարենորոգում անեք, սկսեք ձեզնից։ Ինքներդ հեծանիվով, դուք ու ձեր ընտանիքի անդամները, հեծանիվով գնացեք եկեք, հանրային տրանսպորտով գնացեք եկեք, ձեր Երևանի դեմն էլ ամբողջ այդ հրապարակը, այն Մոսկվայի տունա, ինչա, տենց է, չէ՞ կոչվում։ Մի խոսքով, այդ լրիվ ավտոկայանատեղին հանեք այդտեղից։ Հանեք ու ինքներդ ապացուցեք, որ դուք այս իրոք բարենորոգումները սկսել եք ձեզանից։ Մեզնից մի սկսեք։ Ինչ լավ բան ուզում եք, անեք ձեզնից ու ձեր տնեցիքից սկսեք։ Մեզնից մի սկսեք։ Մեզնից յան տվեք։ Արեք, տեսեք մի 6 ամիս աշխատում ա, դուրներդ գալիս ա, եկեք կամաց-կամաց մեզ էլ ներգրավեք այդ խնդրի մեջ։ Ոչ թե մեզնից սկսեք, հետո նոր ջոգեք ճիշտ եք անում, թե սխալ։ Էսի սենց։ Էս պռոբկաների հարցը, մի խոսքով։ Հիմա երկրորդ հարց, շատ կարևոր հարցը, հա, բանն էր, ասա, հեղաշրջման փորձ ա բացահայտվել, բա Civic AM-ը, աչքից լույսը չեն, մեկ-մեկ լավ բաներ դնում են, բայց հիմնականում նիկոլական, կողմնակալ, շատ խիստ կողմնակալ բան ա, մեդիա է։ Մի խոսքով բան ա, մի հատ A4 ֆորմատի վրա բան ա գրած, քթեի փրթե, որտեղ ինչ որ մեկը հեղաշրջման փորձ անում։ Մի անգամից մի բան ասեմ, ժողովուրդ։ Մենք էս մեր քաղաքացիական նախաձեռնությունը որ անում ենք, հիմնադիր զավակներ, լինում են մարդիկ, որոնք տես թուղթով, գրիչով, A4 ֆորմատով տպած բան գալիս են։ Ինչ որ մի հատ գենիալնի ծրագիր են իրանք բերում։ Ու սենց որ թողես Հայաստանում, Facebook-ում, լավ, լիքը մարդիկ կան, որ A4 ֆորմատի վրա տենց ինչ որ գրած հանճարեղ փրկության ծրագիր ունեն, ազգի փրկության ծրագրեր։ Ուզում եմ ասեմ, սա կարա հերթական այտենց մի բանը լինի, այսինքն նախ հարցես ումից են վերցրել, որտեւ այդ ումից որ վերցրել են, դա պետք է Սերժին հաշտեցնի Քոչարյանի հետ, ռուսական էս պետք է անի, էն պետք է անի, թեև մի քիչ ավելի ադեկվատ է գրած, բայց ուզում եմ ասեմ, այսպիսի 100 հատ թուղթ կարելի է հրապարակել։ Ամեն լրատվամիջոց կարող օրեկան մի հատ սենց բան հրապարակի։ Հիմա սա մեկ, երկրորդ։ Եթե սրա տակ ինչ որ չափ լրջություն կա, եկեք այս դիրքերից նայենք։ Իսկ ներողություն, 18 թվականի թավշյա ոչ բռնի հեղափոխությունը սրանից ավելի խելացի էր կազմակերպված, սրանից 10 անգամ ավելի փնթի էր կազմակերպված, բայց ստացվեց։ Ինչու՞, որտեղ նա ով իշխանության էր, որոշել էր գնալ։ Նա ով իշխանության էր, նա որոշել էր գնալ։ Հեղափոխություն տենց ա լինում։ Ով իշխանության է, նա պետք է ուզի, որ գնա, որ փոխվի։ Էսի սենց։ Հիմա Նիկոլը չի ուզում գնա, այնպես որ ինչ ծրագիր էլ կազմեք չի ստացվելու։ Բայց ուրիշ բան եմ ուզում ասել։ Բոլորը ծաղրում են, թե էս ինչ ստից հեղաշրջման ծրագիր է, էս ինչ փնթի է կազմակերպված։ Հա, ի դեպ Լևոն Քոչարյանն էլ է դրան անդրադարձել։ Ներողություն, իսկ ձեր ընդհանրապես ծրագրերը, ձեր իշխանավարումը, ձեր ընդդիմությունը դրանից 10 անգամ ավելի փնթի վիճակում է, քան այդ A4 ֆորմատի վրա գրած ծրագիրներ։ Այդ A4 ֆորմատի վրա գրած ծրագիրը ավելի կազմակերպված, ավելի ամբողջական, ավելի ընդգրկուն էր, քան այսօր Հայաստանն են կառավարում մարդիկ, քան այսօր Հայաստանում ընդդիմություն են խաղում մարդիկ, քան այսօր հանրահավաքներ ու, չգիտեմ, քաղաքական շարժումներ են անում մարդիկ։ Այ դրանից 1000 անգամ ավելի խելացի էր։ Այնպես որ բոլոր նրանց, ովքեր ծաղրում են այդ գրածը, ասեմ, բոլորի տա վերաբերում, որ ծաղրել է, այդտեղ ավելի ադեկվատ է գրած, քան Հայաստանը այսօր կառավարվում է, ավելի մանրակրկիտ է գրված։ Եվ քան ընդդիմությունը այսօր գործունեություն է ծավալում։ Մի խոսքով, այդ բոլորի տարածից ավելի ադեկվատ ծրագիր էր այդտեղ գրած։ Այդ ծրագրին առանձին չեմ ուզում անդրադառնամ, ընդհանուր առմամբ, նու, եթե պետք լինի կանդրադառնամ, բայց հիմա դրա շուրջ չէ։ Ընդհանուր առմամբ էս էի ուզում ասել, որ ժողովուրդ ջան, դուք այնքան փնթի, թափթփված, անկազմակերպ, տհաս, քաղաքագիտությունից ու քաղաքական պրոցեսների էությունից հեռու եք, այնքան հեռու եք, որ դուք ընդ ծաղրելու բան չունեք, մեկը լի ձեզ ծաղրի, մի հատ ձեզ հայլու մեջ նայեք։ Ձեզ հայլու մեջ նայեք, հետո սկսեք ծաղրել այս կամ այն քաղաքական նախաձեռնությունը։ Եվ մի բան էլ ասեմ, այդ թղթում հեղաշրջման փորձ, այդտեղ ինչ էր գրած, որը տենց բռնություն էր գրած, ինչ էր գրած այ մարդ։ Ես կարդացի էլ ինչ որ հրապարակված էր։ Այդ ինչ էր գրած, որ ասենք թավշյա ոչ բռնի հեղափոխության սահմանումներում չի տեղավորվում։ Մի հատ թավշյա ոչ բռնի հեղափոխության ծրագիր է գրած։ Ինչի՞ է քամակները տենց մռմռում։ Հատկապես իշխանական եւ պրոիշխանական ուժեր։ Չէ՞ որ դուք այտենց մի բան դրանից ավելի փնթի ձևով դուք եք արել ու դրանով դուք եք ավելի ծանր հետևանքների բերել։ Այնտեղ այնա որ ֆիքսում է, որ պիտի հասցնեն, որ հանկարծ Ալիև-Փաշինյան պայմանագիր չստորագրվի, իրանց ամբողջ պոտենցիալը դրան են ծառայում։ Այնտեղ նշվում է, որ ֆեյքերի բանակ, այդ բառերով չի գրած, բայց ֆեյքերի բանակ պետքա ստեղծվի։ Այնտեղ սլուխների, շշուկների տարածման, բամբասանքների տարածման մեխանիզմ սրանք ա նշում։ Սա հենց այսօր էլ տեղի ա ունենում։ Սա ապականությունն է, որ հենց այսօր տեղի ա ունենում։ Ու դրա մեջ ընդգրկված են ամենաբարձր կրթվածություն եւ հեղինակություն ունեցող անձինք, ընդդիմության շրջանակներում էլ, իշխանության շրջանակներում էլ։ Այդ դիշովկա քաղաքականություն դուք այսօր անում եք։ Պետք չէ դի A4 ֆորմատի վրա տեսնեն։ Ես գիտեմ, որ իմ YouTube-յան ելույթների տակ այդ քֆուրների շարքը որ կա, այդ դիշովկեքը, այդ դուք կամ ձեզանից հովանավորվող, ձեզանից սնուցվող, ձեզանից ֆինանսավորվողներն են, ձեր գործընկերներն են, ձեր մարտական ընկերներն են։ Այ այդ դիշովկեքը, որ էդի գրում են։ Ու դուք էլ այդ դիշովկեքից լավը չեք։ Այդ նույն սլուխները, այդ Նիկոլի անձնականի կամ չգիտեմ ինչի մտնելը կամ հակառակը Նիկոլենց կողմից ընդդիմության անձնականի կամ չգիտեմ ինչի մտնելը, այդ դիշովկեքը դուք եք։ Դուք, ձեզնից լավ դիշովկա չկա։ A4 ֆորմատի վրա գրածն էլ ընդամենը հերթական ոնց որ արդեն գործող տեխնոլոգիան ա ուզում ինքը օգտագործի։ Ֆեյքերի բանակով, բամբասանքների շրջանառելով եւ այլ եւ այլն։ Եղավ, էդ էլ է տենց։ Անցնենք երրորդ կետը, չէ, մինչև Իրան Իսրայելը, հա, Նիկոլի թլպատված չթլպատված լինելու մասին, ոնց եմ գրել, ճուճուլացավ եմ գրել, էլի մոտավորապես, թլպատվեց կարա լինի մարդը բժշկական պատճառներով, ասենք բժշկական ցուցումներով, բժշկական թլպատված կարա մարդը լինի կամավոր, իր պատկերացմամբ, ինչ որ հիգիենայից ելնելով իր պատկերացմամբ։ Եվ կարող այո, կրոնական նպատակներով մարդը թլպատված լինի։ Եվ ինչ, եւ ինչ։ Այս հերթական մի կետ առաջ այդ դիշովկեքից էի խոսում։ Այ եկեղեցում էլ այդ դիշովկեքը նենց քչություն չեն անում։ Եկեղեցին ապականողներից մեկն էլ դուք եք, եկեղեցական դիշովկեք։ Եղավ, որ եկեղեցականի վեղարը հագնելիս ձեզ թույլ եք տալի այդ տեսակ էժան բան։ Նիկոլը մի կողմից է ապականում եկեղեցին որպես արժեք, դուք էլ ներսից եք էդի քանդում ապականում որպես արժեք։ Այ իրար գցել եք։ Ափսոսը եկեղեցին է։ Ափսոսը այն առաքինի եպիսկոպոսներն են, այն սրբազան հայրերն են, ովքեր կրակն են ընկե ձեր այս մանկամտության անմեղսունակության ձեռքը։ Պոլսո պատրիարքարանը մտքովս անցավ, ինչի էր դռները փակել Նիկոլի առաջ, երբ որ Նիկոլը Թուրքիայում էր, ժողովուրդ, դա չէր փակել, որպեսզի Նիկոլին մերժեր, այդ մարդիկ դուռը կբացեին։ Փակել են, որպեսզի բամբասանք, այ ձեր էլի նույն ձեր դիշովկա բամբասանքներին տեղիք չտան, որոնք ինչ էիք ասելու, ուզում են Գարեգինին գցեն, որպեսզի Պոլսո պատրիարքին բերեն, բան, կաթողիկոս դնեն, այդ մարդիկ էլ դուռը փակել էին, որ իրանց վրա տենց խոսք ու զրույց չտարածվի։ Ընդամենը այդքան բան։ Նրանք Նիկոլին կընդունեին, նրանց նենց չի։ Ուղղակի չուզեցան ոնց որ սոլիդարություն ցույց տվեցին եկեղեցուն ու չուզեցան բամբասանքների տեղիք տալ։ Էդ էլ տենց։ Այսինքն այն աստիճան եք էժանացրել սա, մարդիկ վախենում են բամբասանքի տեղիք տալուց, ուզած չուզած սկսում են ոչ ադեկվատ գործել, որպեսզի բամբասանքի տեղիք չտան։ Այ այդքան էժանացրել եք։ Ու հատկանշական է, որ այդ հեղաշրջման փորձի ժամանակ TikTok-ի վրա է շեշտը դնում։ Հատկապես TikTok-ով պետք է աշխատեն։ TikTok նայողներին էսի ասեմ, ժողովուրդ, ձեզ էշի տեղ են դրել, մտածում են, ուրեմն, կարծում են, որ դուք դեբիլների առանձնահատուկ տեսակ եք։ Ես չեմ ասում, իրանք են TikTok-ը առանձնացնում։ Այսինքն դե հեղաշրջում ես ուզում անես, հատկապես TikTok-ի վրա աշխատի։ Ընդ էշ են, չեն հասկանում ինչ են լսում, չեն վերլուծում ինչ են լսում, նրանք ավելի ուժեղ կընկնեն ազդեցության տակ։ Ուսանողությունը, որ ջահելներ են, միամիտներ են, շուտ կողքևորվեն, հուզական ինչ որ բաներ կօգտագործեն։ Մի խոսքով, TikTok-ի ժողովրդին եմ այս խոսքս ուղղում։ Ժողովուրդ ջան, մի քիչ զգույշ եղեք։ Ձեզ հատուկ դիագնոզ են դրել հեղաշրջում կամ հեղափոխություն անողները։ Կարծում են, որ դուք ավելի պակասավոր եք եւ հեշտ կընկնեք ազդեցության տակ։ Մի քիչ զգույշ եղեք, ազդեցության տակ չընկնեք։ Էս էլ տենց։ Այսինքն այդ ծուծիլկա ծուծիլկու թեման, թեև դա ուրիշ բան է նշանակում, հիմա բանը, այս տերտերները, բան, տերտերները էլի են տենց։ Եվ այս պետական գործիչները հիմա մրցելու են բանը, ով է ավելի հեռու միզում, ասենք, կանգնեն միզեն, տենան ով է ավելի հեռու միզում, ով ավելի հեռու միզեց, ուրեմն էլի կրած է։ Մոտապես այտենց մի, բայց ավելի լուրջ ու կյանքերի գներով մրցում արեց Իսրայելը Իրանի հետ, տեսան ով է ավելի հեռու միզում, հա, ու որոշեցին վերջը դեմքները փրկել, այսինքն Իրանի դեմքը փրկել, թույլ չտալ, որ Իրանը լրիվ նվաստանա, դա Ամերիկայի մոտեցումն էր, ու մի խոսքով այսօր հրադադար է կնքվել, դա ինչքանով կայուն կլինի, ինչքանով երկար կլինի, չգիտեմ, բայց ուզում եմ անկեղծ ասել, շնորհավորում եմ մեզ բոլորիս եւ հատկապես Իրանի ժողովրդին, ինչ որ չափ նաեւ Իսրայելին, այս հրադադարի համար հույս ունենամ սա երկար կլինի։ Հույս ունենամ, չգիտեմ, դեռ պիտի նման բաները պիտի մի քանի օր, մի քանի շաբաթ տևեն, որ զգաս արդեն կայունություն, այսինքն առաջի էֆեկտը դեռ ոչինչ չի նշանակում, բայց արդեն լավ նշան է, եւ հիմնականում փորձեցին Իրանի դեմքը փրկել, դա լավ նշան է։ Հույս ունենամ Իրանը վաղը կփոխի իր արտաքին քաղաքականությունը եւ Միացյալ Նահանգների հետ կգնա համագործակցության։ Եւ այդ ժամանակ թե Իրանի համար լավ կլինի, թե մեզ Հայաստանիս համար լավ կլինի, շատ լավ կլինի։ Մի խոսքով, այսօրվա համար այսքանը, չգիտեմ ինչքանով էր հետաքրքիր, բայց այսօրվա լուրերն էին ու Վաչի հետ էի Facebook-ում բանավիճում, մեկնաբանություններում այդտեղից ոգևորվա, որոշեցի լայվ անել, բացատրելու համար, որ Երևանը Ամստերդամի հետ պետք չի համեմատել, ընկերներ ջան, պետք չի։ Պետք չի մեզ այն աստիճան էշի տեղ դնել, որ Երևանը Ամստերդամի հետ համեմատելով ճիշտ ու սխալ ցույց տալ փողոցների լայնության կամ երթևեկության։ Մնում է Վենետիկի հետ համեմատեք, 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 չի կարելի։ Շանհայի հետ համեմատեք, ասեք Շանհայում էսպես է, ահա Երևանում էլ էսպես պետք է լինի։ Ձեռ եք առնում, այ ախպեր։ Երևանը հլը որ քաղաք պետություն է, մարզերին, մարզերից էներգիան, աշխատուժը, փողը քամող ու ստեղ ռեալիզացվող։ Էդ է Երևանը։ Մարդիկ տասնյակ տարիներ ծիրանը աճացրել են, բերել են 150 դրամով ծախել են, 200 դրամով ծախել են, Երևանում այդ 200 դրամով իրանցից առել են, 400-500 դրամով ծախել են։ Մարդու ամբողջ տարվա աշխատանքից մի բան էլ ավել գինը դրել են վրան, ծախել են, ստեղ տնտեսական բարեկեցություն են ապահովել։ այդ մարդն էլ իր ամբողջ տարվա քոռ կոպեկը մի անգամ բերք տվող, առել է 150-200 դրամով գնացել է տուն։ 100 դրամով։ Էդ է Երևանը։ Ամեն ինչ արվել է, որ Երևանն ապրի մարզերի հետ անիծած։ Դե հիմա հետևանքները պիտի կրեք։ Մինչև նոր մարզային կենտրոններ կլինեն, քաղաքներ, տնտեսական կենտրոններ, որտեղ մարդիկ ապրուստ կգտնեն։ Մարզերի հաշվին Երևան եք կայացրել, էդի եկեք ընդունենք։ Մարզերի հաշվին, մարզերի տնտեսական շարժի հաշվին, մարզերից խոպան գնացողների հաշվին Երևան եք կայացրել։ Երկրի կեսը բերել լցրել եք Երևան։ Չի կարա հիմա Երևանի համայնքապետարանը տենց գցի բռնի, որ եկեք հեծանիվով մարդիկ գնան գան։ Հանրային տրանսպորտը այ սենց ավելի լավ կաշխատի։ Ընկեր, այս քաղաքը մայրաքաղաք է ու ամբողջ երկրի հաշվին կայացած ու կայացող մինչև հիմա կենտրոնում շինթույլտվություն եք տվել։ Կինո Մոսկվայի դեմը բարձրահարկից շինթույլտվություն եք տվել։ Գագիկ Ծառուկյանի շենքը։ Այդ դուք եք, արդեն ձեր օրոք է արվել։ Դուք եք։ Ձեզ իլներ հրապարակի կենտրոնում էլ շինթույլտվություն կտայիք։ Կասեիք ափսոս է տարածքը, թող այդ կենտրոնի այն գորգը որ կա սարքած, այդ կենտրոնում էլ շենքեր լինի։ Ձեզ մնար էդ էլ շինթույլ։ Հետո այդտեղ ավելանալու էին լիքը մեքենաներ, հետո ասելու եք ոնց էս մեքենաների հարցը լուծենք։ Ոնց որ ասենք, չգիտեմ, թաղամասեր կան, հələ չեն էլ բնակեցված լիովին, բայց թաղամասերը որ բնակեցվեն, ցիրկի մոտը կա, չգիտեմ, Չերեմուշկա կա, հսկայական թաղամասեր են։ Այդպիսի մի թաղամաս սարքեիր Վանաձորում կամ Գյումրիում, ահռելի օգուտ կտայ տնտեսական շարժին այդ քաղաքների։ Կապանում սարքեիր այդպիսի մի թաղամաս։ Բերեստեղ եք սարքե։ Լավ եք արել, ստեղ եք շինթույլտվություն տվել, լավ եք արել, հետևանքները բարի եղեք կրեք։ Ու այդ թաղամասը հեծանիվով ման չի գալու, այդ թաղամաս գնացողը ավտոբուսով չի գնալու էս կոմենկում։ Եթե նույնիսկ ավտոբուսով գնան, այսօր ինչքան մարդատար ավտոմեքենա կա, այդքան ավտոբուս է պետք, որ այդ մարդկանց տեղափոխես։ Ու թերևս այսքանը, ժողովուրդ ջան։ Կներեք ես իմ շուխուրով խոսալու համար, այսօրվա համար թերևս այսքանը, ցտեսություն, ամենալավ բաները։